Հանրապետությունում կան սոցիալապես անապահով քաղաքացիներ, ընտանիքներ, որոնք չունեն բնակության կամ հաշվառման վայրի հասցե և անտուն են։ Ինչպես կարող են նրանք օգտվել հակաճգնաժամային չեզոքացման սոցիալական ծրագրերից, երբ դրամական աջակցության համար դիմումների ընդունման կայքում էլ չեն կարողանում գտնել իրենց անունները։ Եթե քաղաքացու տվյալները մեզ փոխանցեն, կխնդրեմ, որ փոխանցեն այս ասուլիսից հետո կամ ընթացքում, մենք կգտնենք քաղաքացուն, նաև լրագրողի օգնությամբ, ինչի համար շնորհակալ կլինեմ, կփորձենք խնդիրը լուծել, որովհետև միայն այս ծրագրերով չենք սահմանափակվում օգնությունը տրամադրելիս, օգնության տարբեր միջոցներ կան, այդ թվում, ինչպես նշեցի, մեր գործընկերների, մարզպետարանների, հասարակական և միջազգային կազմակերպությունների, ինչպես նաև անհատ բարերարների միջոցով, բոլոր հնարավոր ռեսուրսները կօգտագործենք։ Բացի այդ, պետությունը ունի նաև այլ գործիքներ, որոնք մինչ այժմ աշխատում էին, դրանք հրատապ օգնության ձևերն են, որի միջոցով մենք կարող ենք աջակցել քաղաքացուն։ Կխնդրեմ կոնտակտները տրամադրել մեզ։ Շնորհակալություն։ Կարինե Հարությունյան, Սպուտնիկ։ Այս ընթացքում մեզ են դիմում քաղաքացիներ, որոնք նպաստառու են բազմազավակ և դրանից ելնելով սոցաջակցության ծրագրերից չեն օգտվում, նկատի ունի նպաստառու լինելու հանգամանքից ելնելով։ Գիտենք, որ նպաստը ևս աջակցության մի ձև է, սակայն եթե աղքատության մեջ ապրող ընտանիքի տան տղամարդը միևնույն է այս օրերին չի աշխատում, որքանով է արդար նրանց դուրս թողնել աջակցության ծրագրերից։ Արդյոք չեք պատրաստվում վերանայել կամ գուցե աջակցության նոր ծրագիր մշակել բազմազավակ նպաստառու ընտանիքների համար։ Եթե չեմ սխալվում, ես Կարինե Հարությունյանի նույնատիպ հարցին նախորդ ասուլիսին պատասխանել եմ, որ եթե ընտանիքի ամուսինը աշխատում է և ունի նախկինում ունեցել է բավարար եկամուտ, եկեք նախ արձանագրենք, որ նա անազնիվ է եղել նպաստի համակարգում ընդգրկվելու միջոցով, իմաստով։ Եթե ոչ, եթե այնպիսի աշխատանք է իրականացրել, որ այո, դա թույլ կտար նաև նպաստի համակարգից օգտվել, որովհետև ցածր վարձատրվող աշխատանքի դեպքում ևս մարդը կարող է իրականում աջակցության կարիք ունենալ, այս դեպքում, ինչպես նշեցի, մենք ունենք տարբեր գործիքներ, խոսքը հրատապ օգնության մասին է, ինչպես նաև մյուս աջակցության ձևերի, որոնց մասին նշեցի, այսինքն պետք չի սահմանափակվել միայն այս ծրագրերի միջոցով, մենք ունենք մեր դասական աջակցության ձևերը դասական սոցիալական խմբերի համար։ Այս աջակցության ծրագրերը իրավիճակի բերումով խոցելի իրավիճակում կամ դրության մեջ հայտնված քաղաքացիներին են ուղված։ New Media AM. Երբ վերջնականապես կամբողջացվի աջակցության ծրագրերից օգտվողների ցանկը, ինչ երաշխիք կա, որ տվյալ կատեգորիաների տակ մտնող բոլոր շահառուները կօգտվեն դրանից, որտեղ է ձևավորվում տվյալների բազան։ Ցանկը ձևավորվում է ամենօրյա աշխատանքի միջոցով, որովհետև այն ցանկը, որին ուղղված է մեր աջակցությունը, նման ցանկ երբևէ չի եղել։ Այսինքն մենք ունենք աջակցության կարիք ունեցող այն բոլոր քաղաքացիների տվյալները, որոնք երբևէ օգտվել են մեր ծառայություններից։ Մասնավորապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ունի նպաստի համակարգում հաշվառված ընտանեկան նպաստից օգտվող հաշմանդամություն ունեցող անձանց կեսաթոշակառուների, գործազուրկի կարգավիճակ ունեցող անձանց, դժվարին իրավիճակում գտնվող երեխաների և այլն։ Այսինքն այն խմբերի, որոնց ես պայմանականորեն անվանում եմ դասական մեր խմբերը, որոնց ուղված տարբեր ծրագրեր ենք իրականացրել տարբեր տարիների ընթացքում, այս խմբերի մասին ամբողջական տեղեկատվությունը մենք ունենք, բայց եթե մենք խոսում ենք օրինակ բոլոր երեխաների մասին, ում ծնողները չեն աշխատում, այս տեղեկատվությունը մենք ստիպված ենք հավաքել ընթացս, որովհետև մենք նաև համադրման կարիք ունենք տարբեր այլ տեղեկատվական բազաների հետ, և ոչ բոլոր տեղեկատվական, ուրեմն հոսքերը կամ բազաներն են, որ առկա են, ինչպես նաև գիտեք, չգրանցված աշխատողների մասին տեղեկատվություն չկա, և սա մեր ամենամեծ խնդիրներից մեկն է, և նաև դժվարության պատճառը, որը այս ծրագրերը իրականացնելու ընթացքում։ Այդ իմաստով մենք ցանկերը յուրաքանչյուր ծրագրին համապատասխան կազմում ենք, համադրում ենք և իրականացնում ենք։ Այն, որ որևէ մեկը, որ շահառու է և չի օգտվի, բնականաբար կարող են լինել նման դեպքեր, մենք չենք բացառում, բայց այստեղ մենք նվազագույնի ենք հասցրել մարդկային գործոնը, այսինքն եթե մարդը, օրինակ,
Ապրում է այնտեղ, որտեղ գրանցված է, եթե երեխայի, ընտանիքի, ամուսնու կարգավիճակը ֆորմալ է, օրինակ, հա, շատ հեշտ է գտնել երեխայի ծնողներին, ամուսիններին, մարդը աշխատում է, թե չի աշխատում եւ այլն։ Այսինքն այս բոլոր, եթե բոլոր այս հարաբերությունները ֆորմալ են, գրանցված են, ապա շատ հեշտ է կառավարությանը գտնել այդ քաղաքացուն։ Եթե ոչ, ուրեմն քաղաքացին ցավոք ստիպված կլինի հաճախ ստանալ նաև մերժման հայտեր, որովհետև սա իրականացվում է ավտոմատ եղանակով, նաև իրավիճակից ելնելով։ Այսինքն ստաց աշխատողը չի այցելում որևէ մեկի բնակարան, ճշտելու մարդը այնտեղ բնակվում է, թե ոչ։ Մենք դա ստուգում ենք, օրինակ, բնակության պետական ռեգիստրից եւ այլն։ Այսինքն այս ֆորմալ փաստաթղթավորումը, այսպես ասեմ, շատ կարևոր է եւ մեծ դեր է խաղում, եւ այստեղ այո, կան ռիսկեր։